Պարոն նախագահ, դուք մինչև նույնիսկ մեր հիշատակումը Վազգեն Սարգսյանի, դուք ինքներդ մի քանի անգամ այդ շրջանում, երևի թե դա անխուսափելի է, իրեն հիշատակեցիք, որովհետև իր դերը այդ շրջանում անհնար է ինչ որ կերպ թերագնահատել, եւ գիտեք, մեկ-մեկ սա տենց ընդհանուր ասեմ, որ մարդիկ էլ էլի ճիշտ հասկանան։ Ես ճիշտ է այդ կտորը չեմ տիրապետում, չեմ տիրապետել, չեմ հետաքրքրվել։ Հեսա ասեմ, հեսա ասեմ։ 18-ին օրինակ, որին մենք կգանք, հա, երբ ես ապրիլյան այդ ժամանակ օրերից սկսած փորձում էի, անում էի դա հրապարակավ, թեպետ այդքան մեծ, շատ մեծ լսարան չունեի, ամեն կերպ փորձում էի մարդկանց ասել են, պայքարում էի սրանց դեմ, որը շատ բարդ էր, խայտառակ վիճակներ, դեմ ոչ միայն իմ հանգամանքով, այլ նաև եղբայրս էր այդ օրը թիրախավորված այդ օրը, ես տենում էի ինչա կատարվում եւ գալիս, չգիտեմ, մեր տուն էին գալիս եւ այլն եւ այլն, եւ մտքովս անգամ չէր կարող անցնել, որ մի օր կարա գա ու օրինակ ինձ ինչ որ մեկ ասի՝ դու ոնց որ տենց նիկոլական ինչ որ բան ես անում, էլի, այն 18-ին որ տենց այդ վիճակով եմ, որ սա կիմանաք, որ ես ճիշտ եմ, հիմա գալիս է ու տենց, ես չեմ էլ վախենում եմ պատկերացնել ձեր զգացումները, երբ լսում եք նման մեղադրանք ձեր հասցեին, բայց 18-ին ես կգամ, ուղղակի մենք կգանք, այսինքն, հա, ուղղակի նույնը կարծում եմ այդ հոկտեմբերի 27-ի հետ կապված այդ դավադրապաշտական, մեղադրական եւ անհասկանալի ինչ որ ծագումնաբանության պատմություններն են, երբ ինչ որ շրջանում, ինչպես ես հասկացա ուսումնասիրելով, ոչ միայն ձեզ, այլ նաև վստահաբար երկրորդ նախագահին վերագրում էին դրա մեջ ինչ որ մասնակցություն, կներեք էլի, որ սա վերարտադրում եմ, որովհետև մարազմա, բայց ամեն դեպքում դուք այդ ժամանակ զբաղեցնում էիք այդ սուպեր նախարարի Արդեն բաժանված էր, բաժանված էր ԱԱԾ-ի ղեկավարի պաշտոն, եւ փաստացի այն մի հատված էլ կա մարդկանց, ովքեր եթե չեն, որտեվ նրանք քիչ են, պարզ ասեմ, հա, ուղղակի բարձր են եղել, բայց մի մասն էլ ձեզ ասում է, որ պատասխանության ձեր պատասխանատվության գոտում էր այն, որպեսզի դա տեղի չունենա, այսինքն կանխարգելելը կամ ինչ որ մի բան, հա։ Ոչ թե ուզում եմ մեղադրանքներին անդրադառնամ, այլ քանի որ մենք զրուցում ենք սենց անմիջական ավելի միջավայրում, կարող եք նկարագրել հոկտեմբերի 27-ը ձեր աչքերով։ Ոնց եք դուք այդ օրը ապրել, որն ա եղել ընթացքը հենց ձեր աչքերով, որպեսզի մարդիկ հենց այդ դիտակետից տեսնեն հոկտեմբերի 27-ը։ Ես ասեմ, որ այդ մեղադրանքները էլի ինչ որ չափով ընկալելի էին, որտեղ տեղի էր ունեցել մեծ ողբերգություն, եւ մարդիկ պիտի փորձեին պատճառներ փնտրել։ Եւ այդ փորձերի ժամանակ ինչ վարկած ասես կարող էր ուղղները գալ, եւ նրանք, ովքեր ազդեցություն ունեին հասարակական կարծիքի վրա, ես նկատի ունեմ լրատվամիջոցներ կամ հեղինակավոր մարդիկ, այդ մի քիչ չափազանցացրեցին։ Բացի դրանից նաև հատուկ մարդիկ կային, ովքեր այդ կրակը թեժացնում էին, ակնկալելով իհարկե առաջի հերթին Ռոբերտ Քոչարյանի, այնուհետև իմ հրաժարականները, որպեսզի իրանք գան իշխանության։ Եվ դրա ամենավառ ապացույցը կայանում էր նրանում, որ հոկտեմբերի 27-ին դեռևս Վազգենի մարմինը չսառած, տարել էին եւ նախագահին ներկայացրել էին կառավարության կազմի ցուցակ։ Հասկանում եք։ Ինչ վերաբերում է հոկտեմբերի 27-ը, հոկտեմբերի 27-ը ես ինչ ասեմ, որտեղ եմ դիմավորել կամ որտեղ եմ դրա մասին իմացաք, ինչ գործողություններ հասկանում եմ, հասկանում եմ։ Երկու օր դրանից առաջ երկրորդ նախագահ եւ Վազգեն Սարգսյան ասեցին, որ անհրաժեշտություն կա, որպեսզի ես այցելեմ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, այնտեղ որոշակի ներքաղաքական խնդիրներ կային, որպեսզի ես Հայաստանի Հանրապետության անունից ասեմ, որ հանգիստ նստեք տեղներդ, տենց ինչ որ մարդկանց անիմաստ էր, այո։ Եւ Վազգենն էլ ավելացրեց, ասեց ետ գալուց հարավ-արևմուտքով կգաս, այդ քո փորձված աչքով կնայես տղաների վիճակը ոնց է, դիրքերը ոնց են եւ այլն։ Ասեց շատ լավ։ Ես գնացի, առաջ օրը աշխատեցի հենց Ստեփանակերտում եւ երկրորդ օրը առավոտյան ճանապարհ ընկա դեպի իմ ասած զորքերի տեղակայման վայր։ Հենց այնտեղ էի, երբ որ ինձ զանգահարեց Գորիկ Հակոբյանը, Գորիկ Գուրգենիչը, եւ ասեց, որ ազգային ժողովում կրակոցներ կան։ Ասեցի, արագ ճշտի եւ զեկուցի։ Կարճ ժամանակ անց զանգեց, ասեց, այնտեղ վատ բան ա եղել, Վազգենը սպանված է, Կարեն Սերոփիչը սպանված է, կան այլ զոհեր։ Ասեցի, շտապ ուղղաթիռ ուղարկի, ազգային անվտանգության ծառայությունը ուղղաթիռ չուներ, բայց մենք պայմանավորվածություն ունեինք, որ էքստրեմալ պայմաններում պաշտպանության նախարարությունը պիտի տրամադրեր։ Շատ երկար չպատմեմ, բայց այդ ուղղաթիռը շատ ուշ հասավ։ Հատուկ, պարոն նախագահ։ Ախ, կարծում եմ, հա, որովհետև պաշտպանության նախարարությունը բավականաչափ թվով ուղղաթիռներ ուներ, ընդ որում մինչև ինձ պաշտպանության նախարարն էլ էր գտնվում, Սյունիքում էր ինքը գտնվում, եւ իր համար ուղղաթիռ ուղարկեցին, հա։ Եկավ։ Նախ խնդրեցի պաշտպանության, ասեմ պաշտպանության նախարարին, որ ես էլ եմ ցանկանում արագ վերադառնալ։ Ну, միգուցե, չգիտեմ, ճիշտ արեց, սխալ արեց, բայց ինքը չսպասեց, որպեսզի ես հասնեմ Սյունիք, եկավ։ Հետո երեկոյան ուշ ուղղաթիռ հասավ Սյունիք, ես նստեցի, մենք 3-4 հոգով էինք, նստեցինք ու ընթացքում անձնակազմին ասել էին, որ խորհուրդ են տալիս վայրէջք կատարել ոչ թե Էրեբունիում, այլ Զվարթնոցում, որովհետև վտանգավոր է, կարող են գալ, մեզ ձերբակալել եւ այլն։ Շատ։ Ես ասեցի, միայն ու միայն Էրեբունի, թող գան, տեսնենք հետո ով է ձերբակալողը։ Եկա, վայրէջք կատարեցինք, որևէ մեկը չկար։ Կներեք, էլի, պարոն նախագահ, ուղղակի ես Ավելի ճիշտ, ինձ դիմավորողներ կային, բայց ձերբակալողները չկային։ Ուղղակի, քանի որ ես էլ, ես սենց եմ էլ նայում, եթե ես լավ չեմ պատկերացնում, վստահաբար իմ տարեկիցները, ովքեր հիմա մեզ դիտում են եւ ինձանից ավելի երիտասարդները, լավ չեն պատկերացնում։ Այսինքն, ինչ միջավայր էր ստեղծվել, որ կար նման, այսինքն ով պիտի լիներ իրանց վարկածով այդ ձերբակալողները, երկրում իշխանափոխություն էր փաստացի։ Չէ, ոնց գետնի վրա։ Ոնց, բա բոլորը արդեն տրամադրությունները այդպիսին էին, չէ՞։ Այդ քո ասածը, որ սա ով է կազմակերպել, ինչ է արել։ Արդեն այդ պահին կար, այդ օրը։ Այո, այո։ Բա եթե չլիներ, դրանք ով էին, որ տանեին նախագահին ցուցակ տային։ Այսինքն իրանք պետք է որոշեին, թե ով պետք է լիներ վարչապետ, ով պետք է լիներ նախարար եւ այլն։ Այսինքն այնպիսին էր ոգևորությունը իրանց, այսինքն ես ճիշտ բառ չեմ օգտագործում, ոչ թե ոգևորությունը, այլ ինքնավստահությունը, որ իրանք կարող են այդպիսի հարցեր լուծել։ Այդ էր։ Համենայն դեպս ես միանգամից եկա ազգային ժողով, նախագահին տեղյակ պահեցի, որ ես եկել եմ։ Ну, երկար մնացինք, ու հետո ես գնացի ազգային անվտանգության ծառայություն։ Պարոն նախագահ, մինչև ձեր հասնելը Երևան, իրավիճակը տենց այ ոնց որ նոր ներկայացրեցիք, այդ լարվածության պատճառը ո՞րն էր, այսինքն հնարավոր չէր դա զսպել, ու որ եկաք դրանից հետո ինչ որ բանով հնարավոր եղավ դա զսպել, թե դա շարունակվեց մինչև այդ քննության ավարտ, որը որ Չէ, բավական տևական ժամանակ դա բան արվեց, այդ լարվածությունը մնում էր, բայց ոնց ասեմ, վտանգը արդեն չեզոքացվել էր այդ մասսայական անկարգությունների կամ ինչ-որ մարդկանց պարտադրանքները լսելը բանը, բայց մեկ է, բոլոր դեպքերում շատ երկար ժամանակ դա շարունակվում էր։ Դա ինչ որ չափով մեղմացավ, ինչ որ չափով, բայց ոչ ամբողջովին, Արամ Սարգսյանին վարչապետ նշանակելուց հետո։ Ոչ թե սկզբնական փուլում, այլ նշանակելուց հետո կամաց-կամաց այդ բանը մեղմացավ։ Բայց քննությունն էլ չէ տրվեց ըստ էության մարդկանց, որոնք ոնց Այդտեղ հասկանում եմ, որևէ բունտավշիկների կասկած մեջ չկա։ կային, չէ՞։ Այո, այո։ Ջհանգիրյանի Ամբողջովին, ամբողջովին, այդտեղ որևէ կասկած չկար։ Պարոն նախագահ, Քննողն էլ էին իրանք, վերահսկողն էլ էին իրանք, իրանք ունեին մուտք ցանկացած տեղ, ցանկացած կառույց, ԱԱԾ-ի անգամ մեկուսարան։ Այո, այո, բոլոր տեղերը։ Դե արդեն դեռ մի քանի օր հետո ես ԱԱԾ-ից տեղափոխվեցի նախագահի աշխատակազմ, այո, այդ ժամանակ իրանք ունեցան մուտք նաև ԱԱԾ։ Հա, որ դուք այնտեղ էիք, դեռ չունեին որևէ ձև, պարոն։ Ոնց կարող էր իմ առկայության պայմաններում որևէ մեկը մուտք ունենալ ազգային անվտանգության ծառայության ցանկացած վայր։ Պարոն նախագահ, երբ մենք քննարկել ենք մի քանի անգամ տարբեր առիթներով, տարբեր հանգամանքներում հոկտեմբերի 27-ը, Նարեկ օրինակ պնդում էր, մարդ, որպես մարդ, ով հետաքրքրվել է այդ ամեն ինչով, տեղեկացված է, որ տեղեկատվական գրոհները, այդ թվում եւ Վազգեն Սարգսյանի նկատմամբ, այդ թվում ի դեպ այն օրաթերթի կողմից, որը որ այն ժամանակ ղեկավարում էր այսօրվա կապիտուլյանտը, այնպիսի ազդեցություն ուներ, այնպիսի մասշտաբ ուներ, քանի որ թերթերն էին հիմնական եւ միակ հավանաբար աղբյուրը տեղեկությունը լայնամասշտաբ տարածելու, որ այդ մարդկանց կազմակերպիչների նախ այդ դրան նշան դերն ու նշանակությունը այդ տերորիստական ակտում եւ որպես տրամաբանական փաստարկ դրա շրջանակներում, որ կարծես այդ մարդիկ մտածել են, որ լայն շրջանակներին Վազգենի սպանությունը թվալու է հերոսություն եւ ազատագրում պետության։ Դուք այդ ժամանակ այդ մթնոլորտը զգացել եք, որ այդպիսի մթնոլորտ կա եւ դա ունի ինչ-որ օբյեկտիվ հիմք։ Ոչ միայն ես եմ զգացել, դա զգացել է նաև Վազգենը, որովհետև իրոք շատ լրատվամիջոցներ ու շատ մարդիկ հերյուրանքներ էին տարածում եւ շատ մարդիկ բավարարված չէին իրենց դիրքով իշխանություններում, այլ տեղերում։ Հասարակական վերաբերմունքը շատ բարդոտ էր։ Դա որոշակի մեղմվեց, երբ որ Վազգենը կոալիցիա կազմեց Կարեն Սերոբիչի հետ, բայց միևնույն է այդ մթնոլորտը ամբողջովին չհանդարտվեց։ Բացի դրանից, այն ժամանակ չկային սոցցանցեր, այն ժամանակ այսքան շատ լրատվամիջոցներ չկային եւ այլն, եւ մարդիկ ուրիշների մասին կարծիք էին կազմում իրենց շրջապատով։ Եվ այո, այդ մարդիկ համոզված էին, որ իրենք փրկիչներ են, եւ այս երկիրը փրկում են, գնդակահարելով Վազգենին։ Ես վստահ եմ, որ թիրախը Վազգենն ա եղել։ Այն մնացածները, նու, այդպես ա ստացվել, որովհետև նաև իրանք էին, չէ, շատ լարված։ Դե այդ լարվածությունից ենթադրենք նախագահությունում մեկը ինչ որ շարժում ա արել, այնտեղ էլ են կրակել, բայց առաջին կրակոցները ուղղված էին Վազգենին։